Բարի երեկո, սիրելի գյումրեցիներ, սիրելի հայ ժողովուրդ։ Ես նախ այնքան ուրախ եմ, որ այս պահին կառուցվել է ամենափրկիչ եկեղեցին երկրաշարժից հետո 37 տարիներից հետո։ Վերակառուցվել է քաղաքապետարանը, կառուցվել է Ավարայրի ճակատամարտի հերոսներին Վախթանգ Մամիկոնյանի եւ Ավարայրի սրբերի հուշարձանը, որը սիմվոլն է Գյումրի քաղաքի, եւ հրապարակը կոչվում է Վարդանանց հրապարակ։ Չնայած շատերը ասում էին իր անունով է դրել, բայց ես ասում էի ոչ, Մամիկոնյան Վարդանի անունն է, ես մեռնիմ իրա զորությանը։ Նախքան իմ խոսքերս ուզում էի հայր մերով սկսել, բայց քանի որ արդեն սկսվել է այսօրվա մեր միջոցառումը, ես ուղղակի կասեմ. փառք քեզ, զորությունների Տեր Աստված, որ պահում պահպանում ես ազգս հայոց, պետականությունս հայաստանյաց, եկեղեցիներս հայոց, մայրաքաղաք Երևանը, Սուրբ Էջմիածինը, Արևմտյան Հայաստանը, Նախիջևանի գավառը, Արցախ աշխարհը, Գանձակ աշխարհը, Գյումրի քաղաքս եւ ազգս հայոց։ Փառք քեզ, Տեր Աստված մեր, եւ գիտեմ, որ աշխարհի վերջին օրերին այդ ամեն ինչը գրված է Սուրբ Գրքի մեջ, որ հայերը պիտի տիրեն իրանց հողերին։ Ես չեմ ուզում քաղաքականացնել այսօրվա իմ ելույթը, որովհետև շատերը սպասում են, որ ես այստեղ պիտի շատ քաղաքական հարցեր բարձրացնեմ, բայց ես ուրիշ ձևի եմ մոտենում։ Երբ որ հավիտենական Աստված ստեղծեց ամբողջ աշխարհի ջրերը եւ օվկիանոսները, երբ որ խաչի են բարձրացնում, ջուր ուզեց, մարդիկ քացախ տվեցին։ Եվ դրանից հետո ինքը ասում էր. «Հայր, ներե սրանց մեղքերը, զի ոչ գիտեն, զի ինչ գործեն»։ Ես այսօր ուզում եմ այն մարդկանց, որոնք իրենց ճակատին կրում են մի վատ բառ, որը կոչվում է դավաճան, զգաստանան ու հետ գան ու դառնան հայոց ակունքներին, փողն ու պաշտոնը ոչինչ համարեն, այլ սիրեն իրենց հայրենիքը, որովհետև մեր զորավար Անդրանիկը ասում էր. Մասիսի համար, եթե Մասիսին բան պատահի, ազգովի դառնանք ֆիդայի։ Եվ ոչ թե մեր զինանշանների վրայից վերցնենք Մասիսը, եւ ոչ թե մենք հեռանանք մեր ակունքներից, մոռանանք մեր ցեղասպանությունը, մոռանանք մեր այսօրվա այն մեր պապերի եկածը, որ մենք եկել ենք Արևմտյան Հայաստանից եւ Արցախը, եւ ասենք առկա այսօրվա Հայաստանը ընդունենք, ոչ։ Մենք եթե այդպես ենք ընդունում, մենք նզովում ենք մեր նախնիներին եւ այն եղեռնը, որ կատարվել է մեր ազգի նկատմամբ։ Ես այսքանով սահմանափակում եմ եւ թող իրենց սրտերը գուտ ընկնի, թող ուրախանան, որ շատ բան չեմ ասում, մնացածը հետագայում։ Բայց ես հիմա ուզում եմ ասել իմ քաղաքի համար, մեր քաղաքի համար, որ աշխարհի մեծերը բոլոր ազգերից, եթե ասում են որևիցե մի ազգի, եթե ուզում եք ճանաչել, ուրեմն պետք է գնաք երկրորդ քաղաքը։ Վրացուն ճանաչելու համար պետք է գնալ անպայման Քութայիսի, ռուսին ճանաչելու համար պետք է գնալ Պետերբուրգ, ֆրանսիացուն ճանաչելու համար պետք է գնալ Մարսել, հային ճանաչելու համար պետք է գալ Գյումրի, Ալեքսանդրապոլ, Կումայրի, Լենինական, որ իսկական հայկական ակունքներին մոտ լինեք։ Եվ մեր մեծ Ջիվանին ասում է, թե մի քաղաք տեսա ժամին սիրահար, բնակիչները հայ մոտ 100 000, իրենք հաց չունեին ապրելու համար, բայց 7 հատ 10 հատ վանք են սարքել, խելքի աշեցեք։ Այո, գյումրեցիները ապրում են ոչ թե իրենց գրպանի, իրենց որովայնի համար, այլ ապրում են հոգու փրկության համար, որ գիտեն, որ այս 70 տարին առ ոչինչ է հավիտենական կյանքի մեջ։ Մեր եպիսկոպոսի խոսքը դուք լսեցիք։ Ես ցավում եմ, որ այսօր մեր եպիսկոպոսը գտնվում է բանտում։ Ամոթ, ամոթ ու ամոթ։ 50 տարի ծառայել է հայոց ազգի համար։ 50 տարի եկեղեցում պատարագների եւ ժամերգության ժամանակ ասում է. «Տեր ողորմեա, Տեր ողորմեա, հիվանդաց բժշկություն, նեղյալներին ազատություն, հացին առատություն, մահին թանկություն, անձրեւած քաղցրություն, ննջեցելոց արքայություն»։ Չէ՞ որ երբ որ ասում են «Հայր մեր», չեն ասում «Հայր իմ», այլ ասում են «Հայր մեր», այսինքն աղոթում են բոլորիս համար։ Այդ մի խոսքի համար եպիսկոպոսին կալանավորել։ Ես մի բան եմ ասում, ամոթ ձեզ։ Ամոթ ձեզ ու ամոթ ձեզ։ 65 տարեկան եմ, բայց չեմ տեսել, որ եպիսկոպոս կամ հոգևորականը, ուրեմն աքսորեն ու ասեն, դատարանում կանգնեն, ասեն, ոնց են ասում է դատարանում, մեղադրյալ, չգիտեմ, հանցագործ ոտքի կանգնի, եպիսկոպոս ես ինչ հանցագործ ոտքի կանգնի։ Սա խայտառակություն է։ Մենք մեր եպիսկոպոսների հետ ենք։ Երկուսն էլ Գյումրիից են, ասեմ ձեզ։ Երկու եպիսկոպոսները, որ բանտարկված են, Գյումրիից են, հայրաքաղաքից։ Այո, 774 թվականին արաբների դեմ ապստամբությունը Մամիկոնյանների հետ միասին կատարվել է Կումայրի գյուղմաքաղաքում, որը մեր Գյումրին է։ 1918-20 թվականին եւս հեղափոխությունը կատարվել է Ալեքսանդրապոլում։ Ես ձեզ ասում եմ, պահեք, պահպանեք հողայրենին։ Ինձ պաշտոն պետք չէ, ինձ ատոր պետք չէ, բայց երբ որ ես զգում եմ, որ երկիրը վտանգի մեջ է, երկիրը ուզում են դարձնել թուրքական վիլայետ, ապա քարերը պիտի աղաղակեն, ասում է Բարձրյալն Աստված, եւ մենք չենք թողնի, որովհետեւ մենք հայ ենք եւ աշխարհը ձևավորվել է հայոց երկրից։ Դրախտը գտնվում է Հայաստանում, Բինգյոլում, ցավոք սրտի, որ Թուրքիայում է։ Նոյի տապանը կանգնեց Արարատ լեռի գագաթին, եւ Նոյը խոսում էր հայոց լեզուն։ Ադամը իր մեղքերը քավում էր հայերեն։ Ցավում եմ, որ չեն թողնում, որ մենք գիտենանք մեր հայոց պատմությունը։ Դպրոցներից արել են հայոց պատմությունը քրիստոնեական, որը ցավում եմ, թե ինչն է պատճառը, որ նմանատիպ ձևով մոտենում են մեր հայ ազգին։ Եվ այս ամեն ինչը ես չեմ ուզում ձեր տրամադրությունը երկար այսպես քաղաքական ճառեր ասել։ Մի բան եմ ուզում ձեզ ասել վերջնական։ Հոգիս Աստուծուն, կյանքս թագավորին, սիրտս սիրած աղջկան, а честь никому։ Ես էլ ցավը տանեմ, մնաք խաղաղությամբ, շնորհավորում եմ, առաջ Աստված, եւ մի բան գիտեցեք, եւ մի բան գիտեցեք, աշխարհի վերջին օրերին Սուրբ Գիրքն ասում է, հազարավոր տարիներ առաջ եւ մինչեւ այսօր, սրբերը տեսել են եւ ասում են, ինչպես տանջանք եւ տառապանք տվեցի Իսրայելի ազգին, նույնպես հայոց ազգին։ Բայց պիտի գա ժամանակ, ոնց որ Իսրայելը տիրեց իր հողերին, նույնպես հայոց ազգը։ Բայց այդ ժամանակ հայոց ազգի թագավոր պիտի լինի Արշակունյաց տոհմից, իսկ կաթողիկոս Գրիգոր Լուսավորիչի տոհմից։ Ուրեմն, առաջ Աստված, հայոց Տեր Աստված է, եւ մեր բարեխոսներն են Գրիգոր Լուսավորիչը, Արիստակեսը, Վրթանեսը, Հուսկա, Ներսեսի, Սահակա, Դանիելի եւ Խատա, Մեսրոպ վարդապետին, Սահակ Պարթևին, Գրիգոր Նարեկացուն, Մովսեսի հետ Տատևաց վարդապետին, Ներսես Շնորհալուն, Հովան Օզնեցուն, Որոտնեցուն եւ Անդրանիկ Զորավարին ու Վարդան Մամիկոնյանին մեռնեմ ես իրանց զորությանը, չվախենաք, Աստված մեզ հետ է։ Մնաք խաղաղությամբ։ Ել, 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 դե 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 ել։ Լաչին մարալ, դե ել, դե ել, դե ել, դե ել, դե ել, դե ել, Քաջարամ, ինձ տանում են կախաղան, կախաղանից պիտ կորամ, կեցցե անկախ Հայաստան, կախաղանից պիտ կորամ, կեցցե անկախ Հայաստան։ Մնաք խաղաղությամբ։ Վարդան Ղուկասյան։